մենք բալի կենք սպասում։ Ո՞վ է տեսահոլովակի չէ։ Ես գիտեմ, ով է։ Չեմ ուզում քաղցր սուտ։ Չեմ էլ ուզում դառը ճշմարտություն։ Կարոտում եմ մի մարդու, ում հանդեպ կարոտը երբեք չեմ կարող այլևս լրացնել, չեմ ուզում իմանան ես երբեմ խոցել։ Այդպես մի անգամից բռնացրեցին, որ ես գումարը ուրիշ տեղ եմ ծախսում։ Ինչ շեղեցին։ Ես գնում եմ իմ ճանապարով։ Իմ հեռախոսը միշտ ծնգում է։ Ինքին շատ չէր զանգում, որովհետև գիտեր ես զբաղված եմ, բայց միշտ ծնգում էր։ Իրանից հետո ծնգոցը դադարեց, որոշակի հիասթափություններ եղել են, որոնց մասին չեմ ցանկանա բարձրաձայնել, եւ իմ չբարձրաձայնելը դա լավություն է այն մարդկանց, ովքեր դա արել է։ Բարի երեկո, Լիա։ Դու շատ տարբեր աղջիկ ես, շատ տարբեր դերասանուհի, եւ քո անձի տարբերությունները հատկապես կարելի է նշмарել քո հարցազրույցները դիտելուց, եւ գիտեմ, որ շատ սիրում ես այդ process-ը ճանաչողության, երբ քո հանդիսատեսը քեզ ճանաչում է ոչ միայն Լիա Զախարյան դերասանուհի, այլ նաեւ մարդ անհատ, եւ այսօր իմ հարցերի միջոցով ես շատ հուսով եմ, որ կունենանք շատ տարբեր զրույց, որքան էլ որ շատ են հարցազրույցների քանակը, ամեն դեպքում ես քո հանդիսատեսին խոստանում եմ կլինեն հարցեր, որոնք երբևէ չեն հնչել, եւ կունենանք մի շատ սիրուն պատկեր Լիա Զախարյանի գողտրիկ ու թաքուն անկյունների մասին։ Բարի երեկո։ Արդեն հարցերի հերթականությունից կարելի է հասկանալ, որ ես տարբերություն հաղորդման հյուրն եմ։ Ես պատրաստ եմ։ Գանք վերջին շրջանից։ Վերջին շրջանում դու ունեցար կարիքը եւ ասելիքը քո հետեւորդների հետ խոսելու, որովհետեւ նշեցիր, որ շատ լցված էիր եւ կիսվելու կարիք ունեիր։ Կուզեմ սկսենք խոսել քեզ համար շատ թանկ կորուստից, ձեր Գորիսի բնակարանի վաճառքի եւ այդ շրջանում քո ունեցած ապրումների մասին։ Դա քրքիր է, որ այդ բնակարանի վաճառքը, քանի որ ես շատ ծանր եմ տանում, մինչև հիմա թղթաբանությունը չի լուծվում։ Նույնիսկ մինչ այս պահը ես զբաղված էի նոտարական թարգմանություններով, եւ կարծես թե ինչ որ գերբնական ուժ անընդհատ հետաձգում է այդ process-ը, որ ես եւս մեկ անգամ հնարավորություն ունենամ գտնվելու իմ անկության սենյակում։ Շատ եմ սիրում այդ տունը, որովհետեւ այնտեղ ես մեծացել եմ իմ ամենասիրելի երկու մարդկանց հետ, տատիկի եւ պապիկի հետ, եւ իմ տեսակը, իմ աղջիկական բնավորությունը ձևավորվել է, կոփվել է իմ մանկական սենյակում, որտեղ ես փակվել եմ իմ մտքերով, որտեղ ես կարդացել եմ, որտեղ ես նկարել եմ, եւ շատ քաղցր հիշողություններ ունեմ այդ բակի հետ կապված, հարևանների հետ կապված, սենյակների անընդհատ երազիս մեջ տեսնում եմ ոնց եմ այնտեղ հայտնվում, եւ կարծես թե ինչ-որ բան եմ փնտրում այնտեղ, շատ կարևոր բան թողել եմ։ Վերջին անգամ, որ գնացի, որ պետք է իրերը տեղափոխենք, տունը դատարկենք, ես անընդհատ փնտրում էի այն, ինչը իմ երազի մեջ գալիս է, ես հասկացա, որ դա երբեք չեմ գտնելու, որովհետեւ դա իմ անկությունն է, ես անթար փնտրում եմ իրան, փորձում եմ հայտնվել այնտեղ, որտեղ դեռ կային իմ տատիկն ու պապիկը, բայց ես ոչ մի կերպ չեմ կարողանում տեղավորվել։ Հասկացա։ Գուցե մանկությանը ստեցյուն ասեցիր, հա, Գորիսից երբ եկար Երևան, բայց ամեն դեպքում դու կարողանում ես անթար գնալ այնտեղ, զգալու այն բոլոր ապրումները, որոնք ամենակախծերն էին, ու այս առումով շատ բարդ էր նաև եւս մի շրջան, երբ դու ստիպված էիր քո Մոսկվայի վարձակալած բնակարանից հրաժարվել եւ ուսումդ կիսատ թողնել։ Քեզ համար կարեւոր էր ուսման հաջողությունները, գիտեմ, որ շատ սիրում ես սովորել։ Ինչու եկավ այդ շրջանը։ Բնակարաններ հանձնելու շրջանը։ Չգիտեմ ինչով են, հա, փոխկապակցված, բայց ինձ թվում է ցանկացած մարդու համար ամենադժվար բաժանումներից մեկը իր օջախից, հա, կտրվելն է, հեռանալը, բաժանվելը, որովհետև տունը ուղղակի չորս պատ չի, դա քո անկյուննա, որտեղ դու քեզ զգում ես պաշտպանված, ապահովված, որտեղ դու ստեղծում ես քո տրամադրությունը, քո աուրան, քո հացը, քո անելիքներն ես կազմակերպում, եւ այն կիսում ես միայն քեզ համար թանկ եւ հարազատ մարդկանց հետ։ Ամեն մեկը չի գալիս քո տուն, քո օջախ, քո սենյակ։ Դրա համար երևի թե դրանից ա, որ ես
դժվարությամբ եմ հրաժեշտ տալիս այն բնակարաններին, այն սենյակներին, որտեղ ես ունեցել եմ և ստեղծել եմ տրամադրություն և ապրել եմ այնտեղ։ Նաև սոց հարթակում տարածեցիր մի տեսանյութ, որտեղ երևում էր, որ ունես առողջական խնդիրներ։ Քանի որ դու խոսել ես արդեն դրա մասին, դրա համար ես իրավունք եմ վերապահում ինձ հարցնել, ինչ է պատահել և ինչ փուլում են։ Երրորդ փուլում եմ գտնվում բուժման, դեռ չեմ էլ սկսել, ինչ-ինչ պատճառներով հետաձգվում է, բայց դա վտանգ չի ներկայացնում իրենից, երևի թե մայիս ամսին կսկսեմ իմ բուժման երրորդ փուլը։ Չեմ կարող ասել, որ ծայրահեղ վտանգավոր ինչ-որ բան կա ինձ մոտ, 50-50 է, այնքանով, որ եթե հետևողական չլինեմ և բուժման ընթացք չտամ, ես գնալով ինձ վատ եմ զգալու, բայց քանի որ ճիշտ ժամանակին ես դա հայտնաբերել եմ, խնդիրը առաջացած և զարգացող, ես ունեմ շատ մեծ հնարավորություններ այն կանխելու և բուժելու, բուժման ենթակա, հա, խնդիրը։ Առողջություն քեզ։ Շնորհակալ եմ բոլորիս։ Այդ շրջանում նաև մի բան, որ ծանր անդրադարձավ քեզ վրա, քեզ ասել էին, Լիա, դու շատ տաղանդավոր դերասանուհի ես բեմում, բայց դու նաև տաղանդավոր դերասանուհի ես կյանքում։ Ենթադրում եմ, որ շատ մոտ մարդ պիտի ասած լինի, որ քո սրտին կպել է, և ենթադրում եմ, որ դրան արժանի չէիր։ Ինչու արժանացար այդ խոսքերին։ Ես կարծում եմ, այդ խոսքերը ինձ ասվել է ոչ թե նրա համար, որ ինձ ցավեցնեն, այլ նրա համար, որ տվյալ մարդը կարողանա իր ներսից հիասթափության արժանացնի, հա՞, այսինքն ինքն իրան համոզի, որ ինձանից հիասթափվի։ Տվյալ դեպքում տարբերակ չկար, հա, տարբերակ չկար շարունակելու շփումը, և որպեսզի նրա համար ավելի հեշտ լիներ բաժանումը և նա հաստատակամ շարունակեր այդ բաժանման բռնած ուղին, նա ստիպված ինքն իրեն տանում էր դեպի հիասթափության, ասում էր բաներ, վերնագրում էր իրավիճակներ այնպես, որ ինքը այդ փաստից հիասթափվի, իրականջների համար է, որ իր համար թեթև լինի, հեշտ լինի, որ հետ չկանգնի, որ չփոշմանի, որ շատ ցավ չզգա։ Իսկ ինչու դու ցավ զգացիր, երբ հասկանում էիր, որ դա ուղղակի ճշմարտությանը ընդհանրապես չի համապատասխանում։ Անկախ ամեն ինչից, ես այդ խոսքերը լսել եմ ինձ համար թանկ մարդու շուրթերից, և ինչքան էլ որ ես գիտակցեմ, որ նա չուզենալով է դա ասում, կամ դիտավորյալ, կամ ինչ-որ պահանջմունքով, դա ինձ համար ցավոտ է, ցավալի է։ Ես երբևէ ոչ ոքից, անկախ սեռից և անկախ տարիքից չեմ ընդունել, որ իմ մասնագիտականը համեմատականի մեջ են դնում իմ մարդ տեսակի հետ, անկախ իրավիճակից։ Ու ես վստահ եմ, որ ես առաջին ու վերջին մարդը չեմ, ով հա հանդիպում է նման ցավոտ իրավիճակի, երբ ասում են դերասանին, որ լավ դերասանություն ես անում, լավ ես խաբում, լավ ես խաղում, նախ դերասանություն չի, դա դերասանական արվեստ է։ Ես միշտ պահանջում եմ, որ մեր մասնագիտությանը և արվեստին հարգանքով վերաբերեն, ինչպես մյուսներին, որովհետև մշակույթ է, արվեստը մեծ պատմություն ունի, և բավականին շատ դժվար է իսկապես սովորել և տիրապետել մեր մասնագիտությանը, թե խոսքով, թե լսելու ունակությամբ, թե հոգեբանությամբ, հոգեվիճակով, թե բնավորությամբ, թե կարդացվածության մակարդակով, ինքը շատ դժվար մասնագիտությունը։ Ու երբ փորձում ենք ես ասել, դերասանություն ես անում, լավ ես խաղում, լավ ես խաբում, իհարկե վիրավորվում ես, չի կարելի մարդուն այդպես ասել, որովհետև ես դերասանուհի եմ, երբ ես տաղավարում եմ, երբ ես կամերաների առջև եմ, երբ ես քեզ հետ եմ, ես մարդ եմ, ես աղջիկ եմ, ես Լիանը։ Եվ կարծում եմ, մեր մասնագիտությունը թույլ է տալիս մեզ ոչ թե լավ խաբելու, այլ ուղղակի թույլ չտալու, որ մեզ խաբեն, հասկանալու, թե դիմացինը ինչ է ուզում, ինչ է ակնկալու։ Քո սոց հարթակում մի գրառում տեսա, որ դրա կողքով անտարբեր չանցա, գրված էր, որ պետք է անպայման հոգուդ խաղաղության համար վճարես։ Ինձ հետաքրքիր է, այս շրջանում դու կարողանում ես բավականաչափ վճարունակ լինել հոգու խաղաղության համար։ Իմ հոգու խաղաղության համար, եթե ես վճարեմ, դա նշանակում է ես
կամ երկարատև արձակուրդ պետք է գնամ, որովհետև միայն հանգստությունը, երբեմնի լռությունը եւ անծանոթ դեմքերը, ձայները եւ մշակույթը կարա մի փոքր շեղի ինձ առօրյա հոգսերից եւ մտքերից, կամ պետք է ես գերդ ծանրաբեռնված լինեմ շատ ու շատ լավ պրոյեկտներով, որ ամբողջովին ընկղմվեմ այդ պրոյեկտի մեջ եւ չթողնեմ, հա, ծանր մտքերը գան եւ ինձ զբաղեցնեն։ Բայց փորձում եմ ամենայն դեպս ներկապահին, որտեղ որ ես աշխատում եմ եւ այն մարդիկ, ում հետ որ ես առնչվում եմ, ես նրանց կարելի ասել, չգիտեմ, հոգեպես թե մտովի ընտրել եմ, կամ ին փոխարել ընտրելա Աստված, որովհետեւ նրանք շատ լավն են, նրանքից համար շատ հոգե հարազատ են, նրանք շատ հավատարիմ են, կարեկցող են եւ ընդունող են ինձ, ամենայն դեպս ընդունում են այնպեսին, ինչպեսին որ ես կամ, ես նրանց շրջապատում երջանիկ եմ, եւ երբ այդ հանգիստ ներդաշնակ մտնոլորտից տուն եմ գալիս եւ փորձում եմ իմ մտնոլորտի մեջ, իմ աուրայի մեջ վայելեմ հանգիստս, ես զգում եմ, որ ես դա կարող եմ, որովհետեւ ես լավ դրական էմոցիաներով եմ տուն վերադարձել, ես կարող եմ վայելել արդեն անել այն, ինչ ուզում եմ տանը, ըստ լիայական իհարկե նախասիրությունների եւ ճաշակի։ Որ նախաստիրություններից խոսեցիր, գիտեմ, որ շատ տարիներ անընդհատ հարցազրույցների ժամանակ նշել ես, որ շատ սիրում ես ֆիլմեր դիտել, եւ գիտեմ, որ ուզում ես կտրվել ամենքից, ամենից, ու այդ ֆիլմերի ամենասիրելի ժանրը դետեկտիվն է, որտեղ կարելի է զուգահեռ մտածել եւ խնդրի լուծման մի քանի տարբերակներ ունենալ, եւ ի վերջո դետեկտիվները միշտ պայքարում են անարդարության եւ արդարության միջեւ, ու վերջում ունենում է հաղթանակ արդարությունը։ Ինձ հետաքրքիր է, քո կյանքում եղավ մի փուլ, երբ հասկացար, որ կյանքից սցենարը ինչ-որ չափով նմանվում է քո սիրելի ֆիլմերի սցենարին, ու արդյոք փորձեցիր արդարության ու անարդարության միջև պայքար մղել ու հասար հաղթանակի, թե չէ։ Ինձ թվում է պայքարը դեռ շարունակականն է լինելու մինչև մեր կյանքի վերջին վայրկյանը, որովհետև մենք անընդհատ դետեկտիվի մեջ ենք, փորձում ենք հասկանալ, որքանով է արդար դիմացինը, որքանով է հետապնդում իր շահը, այս իրավիճակ, այս ընտրությունը, որ կատարեմ, ինձ դեպի ուր ատանելու, որ տանի եւ հանգեցնի այս խնդրին, ինչպես եմ լուծելու այդ խնդիրը։ Ես միշտ դետեկտիվի մեջ եմ եղել, կարծում եմ, եւ դրա համար ինձ այդ ֆիլմերը միշտ գրավել են, հետաքրքրել են, որովհետեւ երբ սկսել եմ մտածել նրանց հետ հավասար եւ փնտրել լուծումներ եւ վերջում բացահայտումներին ծանոթանալ, կարծես թե դա ինչ-որ չափով օգնել է իմ կյանքում եւ աշխատանքի մեջ էլ նման հետևողականություն պահպանել եւ փորձել հասկանալ, իսկ գուցե եթե ես այսպես գնամ, սրան հանգեմ, ապա սրատակից ոնց պետք է դուրս գամ, որ ճիշտ լինի եւ արդար լինի, եւ այսպես շարունակ մինչեւ լինելու այդ դետեկտիվ ֆիլմը։ Եվ եթե գնանք անցյալ, առաջին բեմական դերդ եղել է Մոխրոտի մեջ, Բարի Փերու կերպարը, եւ մեկ անգամ քեզ այս հարցը տրվել է, ու ինձ հետաքրքիր է հիմա, ինչ կիրագործեիր, եթե այ մի բան, որին շատ սպասել ես, ու մի բան, որի համար շատ պայքարում ես եւ հասկանում ես, որ ուժերդ չեն հերիքում, ու դրա համար երևի թե կոգներ կամ կնպաստեր կախարդական փայտիկի արկայությունը։ Չեմ մտածել ինչ կուզեի երբեք։ Երևի թե գոնե, եթե կախարդական փայտիկը պատրաստ է իրականացնելու երեք ցանկություն, ինչպես ոսկե ձկնիկը, ես նախընտրում եմ երեք տիպը, մեկի հետ չեմ համակերպվի, այդ դեպքում ես կխնդրեմ բիբիդի բոբիդի բույին երեք անգամ հնարավորություն տա ինձ իմ կյանքի երեք երջանիկ տարիներին մեկ անգամ հետ գնալու, երեք անգամ, երեք տարբեր էտապներ, որտեղ ես երջանիկ եմ եղել, երեք անգամ հետ գնամ գամ։ Բայց մոտավոր հիմա եկար են երեք տարիներին, որոնք են դրանք միանշանակ առաջին տարիները, դա երբ ես դեռ Գորիսում էի, իմ տանն էի, եւ ամբողջ իմ ընտանիքը իմ ծննդյան սեղանի շուրջ էր հավաքված, եւ կային բոլորը, երկրորդը դեկտեմբերի 7-ի գիշերը, երբ հաց էինք ուտում նախքան Գորիսի ճանապարհը, եւ երրորդը չեմ մտածել։ Տարիներ առաջ դու այդ նույն հարցին պատասխանել էիր, որ կուզեիր, որ քո ուղեղում լինի խաղաղություն, ներսում ներդաշնակություն, եւ ինքդ քեզ ներելու կարողություն ունենաս եւ բոլորին, որպեսզի չչարանաս։
Իրականացվել է այդ երազանքը։ Ինձ հենց դրա, հենց այդ դա իր հետաքրքրում։ Կարողանում ես ինքդ քեզ ներել եւ ինչու է լինում պատճառներ, որտեղ պիտի ներես քեզ, որ պատճառների համար եւ ամենաշատ որտեղ են մեղքերդ, որտեղ պիտի քեզ ներես։ Շատ դեպքերում անկախ աշխատանքի թեմայով, թե անձնական թեմայով, թե ընտանիքան, միշտ ասում են այս բանում դու ես մեղավոր։ Ես այդ մեղավոր բառը շատ ծանր եմ տարել, շատ։ Եվ փորձել եմ ինձ ոչ միայն մեղավոր համարել, նաև ներսից ինքնա թերագնահատել, արժե զրկել, եւ դա ինձ շատ է թույլացրել։ Սկսել եմ ինձ չսիրել, ինձ չընդունել, ինձ մեղադրել եւ փորձել եմ հարմարվել բոլորին եւ բոլորի համար փորձել եմ լինել լավ, այսինքն լինեմ այնպիսին, ինչպիսին նրանք պատկերացնում են, այլ ոչ թե այնպիսին, ինչպիսին որ ես կամ։ Իդեպ այդ քոնը վիրած աստղիկը բավականին կախարդական էր, չգիտեմ դա նրանից է, որ դու անկեղծ սրտով եւ սիրով եւ հոգով պատրաստել ես գիշերը եւ վերել ես տվել ես ինձ, շատ հնարավոր է որ քո էներգետիկայից է դա, բայց դա իսկապես աշխատել է, որովհետեւ դրանից անցել են երևի թե որքան 3 տարի, 2-3 տարի, եւ այդ 3 կարեւոր փուլերի միջով ես անցել եմ, ես հաղթահարել եմ։ Հիմա այո, իմ ներսում կա խաղաղություն, որովհետև ես գտել եմ իմ խաղաղության բանաձևը։ Ես ինձ ավելի շատ սովորել եմ գնահատել ու սիրել ու չեմ մեղադրում այլևս։ Եվ երբ ինչ-որ կոնֆլիկտ է առաջանում ընտանիքում կամ անձնականում կամ աշխատանքի վայրում, ես փորձում եմ ավելի շատ լսել, նույնիսկ չարթարանալ։ Հա, եւ ինչ-որ պատճառներ մեջ չբերել, ուղղակի լսում եմ եւ ասում եմ, փորձեք դա ուղղել։ Եվ հասկանում եմ, որքան թեթև է դրանից հետո ապրել, շարունակել ապրել, աշխատել եւ համագործակցել։ Եվ որքան ճիշտ է, երբ ստեղծագործող մարդը լինում է այնպիսին, ինչպիսին կա։ Որովհետեւ դա շատ հնարավոր է, որ քեզ խանգարի ուղակի լինելու Լիա Զախարյան ավելի տաղանդավոր մարդ։ Քո խոսքի մեջ մի անգամ նշել ես, որ չես էլ երազել այն մասին, որտեղ որ հասել ես այսօր։ Ինձ հետաքրքիր է, կան երազանքներ, որոնց մասին հիմա չես համարցակվում երազել, թե փոխվել ես այդ առումով ու ավելի համարցակ ես։ Ես միշտ երազել եմ, որ աշխարհը ճանաչեմ։ Դեռ այն ժամանակ, երբ նոր-նոր էի հայտնվել էկրաններին, ինձ հարցնում էին, իմ առաջին մեծ երազանքն էր, ասում էի, մարդը ծնվել է երկրագնդում, որովհետև սա նրա բնակավայրն է, երկրագունդը մերն է, այնքանով որքան որ մենք ապրելու ենք այս երկրագնդի վրա, ապա ինչու ես չպետք է ճանաչեմ ամբողջ երկրագունդը, նոր հեռանամ կյանքից։ Ես միշտ այդպես եմ մտածել, եւ իմ առաջնային երազանք է դա, թե նպատակ է, թե մեծ ցանկություն է, ես շատ-շատ եմ ուզում ճամփորդել, տեսնեմ այն, ինչը ինձ համար անհասանելի է միշտ թվացել, այն, ինչի մասին պատկերացում անգամ չունեմ, ուզում եմ տարբեր ազգերի մարդկանց տեսնեմ, նրանց լեզուն լսեմ, նրանց նիստուկացին ծանոթանամ, մշակույթին, ինձ այդ ամենի չէ հետաքրքրում է։ Մյուս երազանքս, որ ունեցել եմ, միշտ ասել եմ, որ շատ եմ երազում 5 երեխա ունենալ, բայց քանի դեռ մինչ այս ես չեմ ամուսնացել եւ դեռ չգիտեմ, հա, երբ կամուսնանամ, դժվար թե հասցնեմ 5-ը ունենալ, դեռ ինձ համարապակում եմ 3-ով։ Մյուս երազանքս իրականացել եմ։ Այդ այն երազանքն է, որի մասին չես համարցակվում, թե համարցակվում ես ամեն դեպքում մտածել երեխա ունենալը 3։ Չէ, համարցակվում եմ, մտածում եմ, երազում եմ, ուզում եմ, ուղղակի թվերի մեջ փոփոխություն եղավ ըստ տարիքի։ Հասկացա։ Կարծում եմ կհասցնես։ Կհասցնեմ, դա նշանակում է ամեն տարի պետք է ունենալ երեխա, բայց հարցը դեռ երբ եմ ամուսնանալու։ Երբ կլինի ճիշտ ժամանակը։ Արի կանգնենք երեքի վրա, քանի չի իջել մեկ։ Եվ տարիներ առաջ համոզված էիր, քանի որ խոսեցինք երեխաներից, խոսենք նաև ընտանիքից, որ կինն է ընտրում տղամարդուն, երբ շատ երիտասարդ էիր դեռ, և հենց այդ ժամանակ էլ խոսում էիր, թե ինչպիսին պիտի լինի քո ապագա ամուսինը և նրա կերպարի մեջ ինչպիսին պետք է լինել ապագա ամուսինը, չի հիշում։ Հիմա ես կասեմ։ Բայց նաև ասեմ, որ համեմատելով հարցազրույցները տարիների ընթացքում, բնականաբար եւ դա նորմալ է, փոխվել է նկարագիրը։ Տարիներ առաջ ասում էիր, որ պիտի լինի պրոֆեսիոնալ իր աշխատանքի մեջ եւ աշխատասեր ու պատասխանատու։ Ոչ,
Դենց հեշտ։ Այսօր ասում ես, որ պիտի լինի մարդ, ու միտս չես ամաչի եւ կլինես լիան այնպիսին, ինչպիսին որ կաս եւ կվստահես ինքդ քեզ նրան։ Ես կարծում եմ իմ նշումների մեջ ոչինչ չի փոխվել, որովհետեւ ես խոսում եմ այդեղ վորակյալ, հա, վորակավորում ունեցող մարդու մասին, իսկ վորակի մեջ մտնում է նաեւ ադեկվատությունը։ Ինձ համար ադեկվատ է այն, որ ես չեմ ուզում ինձ ձևացնեմ, որ ինձ ընդունեն ու սիրեն։ Ես ուզում եմ ազատ լինեմ, հանգիստ լինեմ, իմ թերություններով հանդերձ լինեմ, իմ ամաչելու նույնիսկ արժանի կողմերով ազատ լինեմ նրա մոտ։ Եվ նա ընդունի ինձ, ոչ թե փորձի փոխել, փոփոխման ենթարկել եւ հարմարեցնել իր պատկերացումների աղջկան, որովհետեւ այդ դեպքում պետք է լինի հավասարություն։ Տղամարդը պետք է հանդիպի իր պատկերացրած աղջկան, որ չփորձի փոփոխման ենթարկել եւ դարձնել իր երևակայության մեջ ապրող իդեալականին։ Նույնն էլ կինը պետք է հանդիպի եւ ընտրի այն տղամարդուն, ում չի ցանկանալու փոխել, որովհետեւ եթե ես սիրահարվում եմ երկրորդ անձին, որից հետո ես փորձում եմ եւ ուզում եմ փոխել նրան, որովհետեւ ես ուզում եմ նա այսպեսին լինի, նա դառնում է այլ մարդ։ Այսինքն այն նույն մարդը չի, ում սիրահարվել եմ, փոխվում է, դառնում է ուրիշ մարդ։ Ու հարցածակում ես արդյոք այս փոխված ուրիշ մարդուն սիրում եմ, թե ոչ։ Պարզվում է, չէ։ Առաջանում է կոնֆլիկտ, անհաշտություն եւ բերում է բաժանման։ Դրա համար ի սկզբանե ընտրությունը պետք է լինի այնքանով վերջնական, որ դու հաշվի առնես թերությունները, հա։ Բոլորս ունենք այդ թերությունները, հաշվի առնելով եւ բնավորության լավ եւ վատ կողմերը, դու կամ ընդունում ես, կամ չես ընդունում։ Պետք չի մտածել, դե լավ, ես կփոխեմ, կաշխատեմ վրան։ Չի կարելի մարդու վրա աշխատել, մարդը մեխանիկա չի, տեխնիկա չի, որ վրան աշխատես, յուղը փոխես, փոշին մաքրես եւ դառնա այն, ինչը դու պատկերացնում ես, կամ ավելի արագ աշխատի, քան մինչ այդ աշխատում էր իր մոտորը։ Չի լինում այդպես։ Դու փորձում ես փոխել որևէ մեկին քեզ համար։ Ինձ են փորձը փոխել, դրա համար իմ վրա զգացած փորձով հանդերձ ես նույն բանը չեմ պատրաստվում ու երբեք չեմ արել ու չեմ անի իմ դիմացինի նկատմամբ, հատկապես այն մարդու նկատմամբ, ում ասելու եմ սիրում եմ քեզ։ Ես նույն կերպ չեմ վարվի, չեմ ցավեցնի։ Իսկ վախեր եւ ավելորդ զգուշավորություն կա հարաբերություններում ու բարդույթ են առումով, որ մեծացել ես ընտանիքում, որտեղ հայր չի եղել եւ ամուսնությունից առաջ գուցե շատ աղջիկներ վախենում են այդ պատասխանատվությունից, որ գուցե իրենց երեխան էլ առանց հոր կմեծանա, ու սա խանգարում է քեզ հարաբերություններում, թե ոչ։ Բացարձակ չի խանգարում, ես ինձ թերի մարդ չեմ համարում, ոչ էլ թերի դասյարակությամբ, ոչ էլ թերի ընտանիքում։ Ես շատ լավ ընտանիք եմ ունեցել, շատ ուժեղ եւ լավ մայր ունեմ, եւ շատ ու շատ հայր ունեցող աղջիկներից ավելի խիստ, ավելի ճիշտ դաստիարակություն եմ ստացել, կրթություն եւ ավելի ճիշտ ներկա եւ ապագա եմ կերտել։ Այդ առումով ոչ մի վախելու թերություններ չեմ նկատում։ Միակ մտավախությունս, որը որ կապ չունի ընտանիքի եւ դաստիարակության հետ, ես վախեր ունեմ, որ չեմ կարողանում մարդկանց լիարժեք վստահել։ Շատ դժվարությամբ եմ վստահում, կարող եմ շփվել անկեղծ, արդար, բայց չեմ կարողանում ինչ-որ վերջ վստահել, դրա համար ինձ երկար ժամանակ է հարկավոր։ Կար շրջան, որ հարաբերություններում ինքդ խոստովանեցիր մի հարցազրույցի ժամանակ, որ նախընտրել ես քաղցր սուտը, միայն թե այդ պահին դու զգայիր սեր, երջանկություն։ Դու այդ հարցազրույցի ժամանակ կային, բարում էր քո ամուսինը եւ այդ քաղցր սուտը 3 տարի ամեն նոր պատտվում է սոցարտագներում։ Այո։ Եվ չի դադարել։ Եվ ինձ հակառակի մասին է հետաքրքիր, այսօր այնքան մեծացել ես, որ նախընտրում ես դառը ճշմարտությունը։ Այո, մեծացել եմ։ 2-3 տարով մեծացել եմ, նոնա։ Չեմ ուզում քաղցր սուտ։ Չեմ էլ ուզում դառը ճշմարտություն, ոչ մի բան համեմունք չեմ ուզում, ուզում եմ իրականություն։ Ոչ քաղցր, որովհետև ոչ այն դեպքում, ոչ այս դեպքում երջանկությունը չեկավ։ Չեկա, ուզում եմ իրականության մեջ ապրեմ։ Իրականություն։ Առանց դառը։ Դառը հանենք եւ դառը պետք է լինի միայն սուրճը։ Պետք է լինի ճշմարիտ սեր։ Սերը լինի իրական, անկեղծ, ճշմարիտ, իսկ սուրճը դառը եւ տաք։ Իսկ քաղցր թող լինի սերը։ Հաղորդումից հետո դառը սուրճ։ Հա, իսկ քաղցր սեր։ Չկա, հա։ Շատ դժվար է։ Քաղցր միայն թող, չեն հասցնի։ Սեր վերեք։ Ահա։ Լավ։ Ես գիտեմ, որ կարոտներ ունես միշտ քո կյանքում,
տարբեր մարդկանց հանդեպ կարոտներ ու ինձ հետաքրքիր է հիմա այս շրջանում ոնց է քո կարոտները արտահայտվում, որովհետև էլի նախորդ հարցազրույցներից ելնելով գիտեմ, այն ժամանակ շատ ավելի էմոցիոնալ էիր և այդ ժամանակ արտաքին աշխարհում երևում էր այդ ամենը։ Հիմա ոնց ես կարոտում ու ոնց ես հաղթահարում։ Ես գիտեմ, որ տարբեր կարոտներ ունես։ Տարբեր կարոտներից խոսեմ, տարբեր կարոտներից հստակ կարոտից ենք խոսում։ Կարող ենք հստակել խոսել։ Տարբեր կարոտներ, կարոտում եմ մայրիկիս, ով ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, կարոտում եմ ընկերուհիներիս, ովքեր ևս ապրում են Հայաստանից դուրս, բայց նրանց հետ ես երկար կյանքի ճանապարհ եմ անցել և իրանց կարիքը իմ կողքին շատ եմ զգում։ Կարոտում եմ մի մարդու, ում հանդեպ կարոտը երբեք չեմ կարող այլևս լրացնել, որովհետև թողեց, գնաց, ընդմիշտ գնաց ուղղակի կյանքից, այդ կարոտն է շատ խեղդում։ Եվ հետաքրքիր է, որ այդ կարոտը այնքան ուժեղ է խեղդում, ես ամեն օր երազիս տեսնում եմ, կարծես թե նա զգում է, որ ես տանջվում եմ, և լավության կարգով հայտնվում է իմ երազներում, ես գրկում եմ, համբուրում եմ, բայց համբուրելու ժամանակ ես երազում ինքս ինձ ասում եմ, բայց սառն է, ես չեմ զգում, որ իմ շուրթերով հպվում եմ քո մաշկին, կարող եմ մի հատ էլ համբուրել, ասում եմ, հա, նորից եմ համբուրում, սառն է, իրականությունս խախտվել է, հա, երբեմն չեմ հասկանում, ես երազի մեջ եմ ապրում, թե իրականության մեջ, երբ գալիս է կարոտը հագեցնելու պահը, ես չեմ հասկանում, ես երազում եմ, թե իրականության մեջ։ Տատիկի մասին է խոսքը, որ քեզ համար համել երկրորդ մայրը։ Հա, տատիկի մասին է խոսքը, չեմ կարողանում մարել իր հանդեպ կարոտը, բայց հետաքրքիր բան եղավ, իրանից հետո ես բավականին ուժեղ մարդ դարձա, չկոտրվող, չվախեցող, էլ ավելի չհանձնվող և մարդկանցից կախում չունեցող, առավել ևս էմոցիաներից, զգացմունքներից կախում չունեցող մարդ դարձա, որովհետև ամենամեծ սերս վերցրեց գնաց և ես վերլուծեցի, կա ավելի ուժեղ սեր, որ կարող է ինձ կորացնել։ Քեզնից գնա։ Հա, ոչ, կա ավելի ուժեղ զգացմունք և կարոտ, որ կարող է ինձ թուլացնել, ոչ, ինչումն է հարցը, ոչինչում, շարունակիր ապրել, կստանասեր, կտասեր։ Մի հարցազրույցի ժամանակ, երբ խոսում էիր այդ թեմայի մասին, տատիկի կորուստի և այդ ծանր շրջանի մասին, չգիտեմ, գուցե ինձ թված, կարծես ինչ-որ մեղադրող տոնայնություն կար և գիտեմ, որ դու շատ հավատացյալ մարդ ես, արդյոք այդ շրջանում դու Աստուն մեղադրում էիր և մենակ մնալը չէիր արդարացնում։ Չեմ մեղադրել Աստծուն, որովհետև ես միշտ վստահ եմ եղել առանց իրակ կամքի, ոչ մի բան չի լինում, ոչ լավ, ոչ էլ վատ, այն ինչ լինում է նրա կամքով է լինում, նրա որոշմամբ և ինչ-որ հանուն, ինչ-որ բանի է լինում։ Ես իմ մեջ արդարացրել եմ կորուստը, ասելով, որ Աստված որոշեց տանել ամենամեծին, փրկելով ամենափոքրին և այն միջնեկին, որ նոր սերունդ է տալիս հիմա, մենք բալիկի ենք սպասում, մորաքույրի սեր Ռուլին։ Ես փորձում եմ արդարացնել դրանով, որ Աստված ստիպված մեծին տարավ, փրկելով այն երկուսին, որովհետև եթե փորձում եմ հասկանալ երեքից մեկին պետք է գործնեի, երեքն էլ ցավոտ էր լինելու, բայց ավելի ցավոտ կարող էր լինել։ Ես հիշում եմ, որ նաև քեզ համար շատ մեծ կորուստ ու ցավ էր Տիգրանի անժամանակ հեռանալը կյանքից ու այդ շրջանում էլ դու արտահայտվում է իր, հա, բոլոր զգացողությունների մասին դու միշտ շատ արտահայտվող ես եղել և գուցե և արտահայտել ես կեսը կամ 10%-ը, բայց ամեն դեպքում քո հետևորդները, քո հանդիսատեսը քեզ տեսել են, թե լացելուց, թե ուրախանալիս և էմոցիաների պակաս չեն ունեցել, այս շրջանում կարծես թե փոխվել է ինչ-որ բան քեզ մոտ։ Ցույց չեմ տալիս շատ էմոցիաներ, նկատի ունես։ Չեմ ուզում իմանան ես երբ եմ խոցելի։ Ես կարող եմ իմ անհաջողություններից և ցավից խոսել, բայց ներկայացնել դա պոզիտիվ, որ ինձ չխղճան և չհամարեն ինձ խոցելի մարդ, որ հնարավոր է էլ ավելի խոցվի։ Ես սովորել եմ խնդիրների և ցավի մասին ուղղակի պատմել, կարծես թե պատմողական դասը տուն սովորել եմ և պատմում եմ, ներկայացնում եմ և փորձում եմ դրան նայել երրորդ դեմքից, հա, երբեմն ես իմ խնդիրների մասին խոսում եմ, կարծես թե երրորդ անձը կպատմեր դրանց մասին,
որովհետև այդ բեռը անընդհատ չեմ ուզում շալակի սպահեմ, ծանրը։ Թողնում եմ եւ ուղակի անդրադառնում եմ նրանց, հիշելով, որ նրանք կան։ Ես ես չեմ մոռացել, բայց այստեղ մի մնացեք, ծանրը ցավացնում եք։ Դու նաև սիրում ես միշտ լուսանկարների միջոցով արտահայտել այն էմոցիաները, որոնք կան այդ շրջանում քեզ մոտ։ Լուսանկարները ամբողջովին սև ու սպիտակ էին ու գրառումները կից լինում էին, որ քո տրամադրությունը սև է։ Ինչի մասին էր քո սև տրամադրությունը եւ ինչի պատճառով։ Իմ տրամադրությունը հիմա էլ է սև, սևը ես վատ իմաստով չեմ գրում, բացասական իմաստով չի, ինձ համար ես սիրում եմ սև գույնը, սևի մեջ ինձ համար կոմֆորտ է, ես մի տեսակ չագերտավոր կրուտո եմ համարում, ես կարծես թե մնացել եմ ֆիլմի ազդեցության տակ, Մադրիդը։ Միշտ սիրել եմ, հա, սև հագուստ, սև աքսեսուարներ, սև ակնոց եւ փորձում եմ տրամադրությունս այդ հագուստի արտաքին տեսքի վերաբերյալ անվանել Black Mood։ Եվ այդ սևի մեջ կարծես թե խողարկվում են շատ գույներ, որոնք չես ուզում ցույց տալ։ Հա, ես որ գունավոր մարդ եմ, ինձ գունավոր շորեր պետք չի, ես հագնում եմ սևի եւ իմ ներքին գույներով կարողանում եմ մարդկանց հետ շփվել ակտիվ։ Գիտեմ, որ Ալեքսանդր Սամսոնիչի կուրսն ես ավարտել ռուսական թատերական ինստիտուտում եւ ուսանելու տարիներից քեզ համար հնարավորություն կար սերիալներում նկարահանվելու եւ լինելու ինչ որ չափով ճանաչված արդեն իսկ ուսանողուհու կարգավիճակում։ Եվ գիտեմ, որ քեզ համար կարևոր էր ուսումը, եթե դու լինեիր սերիալային դերասանուհի, չէիր գնա թատերական ինստիտուտ, բայց չշարունակվեց քո գործունեությունը թատրոնում։ Եղան մի քանի կոմերցիոն ներկայացումներ եւ թատրոնում գործունեություն չունեցար։ Ինչն է պատճառը։ Պատճառը իմ երջանկահիշատակ ղեկավարի մահն էր։ Ես շատ-շատ մեծ ցանկություն ունեի շարունակել աշխատել նրա հետ, նրա ղեկավարության օրոք եւ խաղալ Սամսոնիչի բեմադրությունների մեջ, որովհետեւ նա իսկապես ինձ շատ-շատ սիրել է։ Առաջին վարկյանից, երբ ես մտել եմ քննական սենյակ, քննություն հանձնելու, նա արդեն որոշել է, որ ես իր խմբում եմ լինելու։ Եվ միշտ էլ ես արժանացել եմ իր գոհունակությանը, իր լավ խոսքերին, գովեստի խոսքերին, շատ-շատ օգնել է, շատ-շատ բացել է, շատ-շատ բան սովորել ու վերցրել եմ նրանից եւ շատ-շատ պատասխանատու դերեր էր ինձ տալիս այդ 4 տարիների ընթացքում։ Բայց իր վաղաժամ եւ անսպասելի մահը, ինչ շատ կոտրել է թատրոնի, հա, տեսանկյունից շատ նեղվել եմ եւ ամբողջովին ես նվիրվել եմ հերոստանգերությանը, հերոստանգերության աշխատանքներին եւ թատրոն եմ գնում միայն կոմերցիոն ներկայացումների ժամանակ։ Որովհետեւ այո, նրա մայից հետո որոշակի հիասթափություններ եղել են, որոնց մասին չեմ ցանկանա բարձրաձայնել եւ իմ չբարձրաձայնելը դա լավություն է այն մարդկանց, ովքեր դա արել է, կշարունակեմ լավություն անել։ Բայց ինչ-ինչ հիասթափությունների պատճառով ես առանց Սամսոնիչի ամենայն դեպս չէի շարունակի այլևս։ Եվ եթե չկա այդ թատրոնը, չես ուզում որևէ այլ։ Չէ, ուղղակի դրանից հետո ես շատ մեծ զբաղվածություններ վերցրեցի հերոստանգերություններում, միանգամից 2 պրոյեկտ, միանգամից համատեղեցի 3 պրոյեկտ եւ ես ուղղակի ու եթե ուզենայի ել շատ, չէի կարող համատեղել, որովհետեւ առավոտվա լուսաբացից մինչև մյուս լուսաբաց ես տարբեր պրոյեկտներում նկարահանումների եմ, ես չունեմ ժամանակ, բայց այն ժամանակ, եթե ամեն ինչ լավ լիներ, լիներ Սամսոնիչը եւ ես խաղայի թատրոնում, բնականաբար ես այդքան նախագծեր չէի վերցնի եւ կկարողանայի համատեղել թատրոնը եւ հերոստանգերությունը։ Հիմա արդեն չեմ կարող, հիմա արդեն շատ-շատ եմ ներառվել այդ պրոցեսի մեջ։ Եվ խոսեցիր հերոստանգերության գործունեության մասին, հիմա սերիալը կարծես թե վերջացել է, որտեղ նկարահանվում էր, հերոստատեսային գործունեության հետ մեջ կա 21 TV-ում առավոտյան ծրագիր է սպարում, օրդ բարի, ինչ է տալիս քեզ հերոստատեսությունը եւ ամեն օր մարդկանց ասել բարի լույս։ Շատ պատասխանատու է նախ առավոտյան առնանալ, ժամանել տաղավար, որտեղ սպասում է քո անձնակազմը եւ դու միշտ մի փոքր ուշանում ես, որովհետև
քեզ պետք է այնպես լիարժեք արթնացնել քո օրգանիզմը, որ դու ի վիճակի լինես բարի լույս ասելու։ Դա ուղղակի բարի լույս չի, որ ես ասում եմ, ես չգիտեմ, գուցե դա նույնիսկ իմ գործընկերները չեն նկատել, որովհետև նորմալ է, որ չեն մտածել, որ կարան այդ ուղղությամբ մտածեմ, բայց բարի լույս ասել մի ամբողջանրության համենայն տպս նրանց, ովքեր որ քեզ նայում են, դու պարտավոր ես դրա մեջ դնել տրամադրություն։ Ու կապ չունի, թե դու երեկոյան ինչ տրամադրությամբ ես քնել, դու արթնացնելուց քեզ պետք է վարժեցնես, հա, թեկուզ կենթանուպես, որ դու գնում ես աշխատանքի և ասելու ես մարդկանց բարի լույս, իսկ բարի լույս ասելը, այդ Աստծո օրհնված բարի լույս ասելը, դա շատ պատասխանատու բան է։ Ինձ սովորեցրել է առավոտյան անկախ իմ կամքից և իմ ցանկությունից տրամադրությունս ճիշտ ապահովեմ, արթնանամ, և որ ամենակարևորն է, ես սովորել եմ ձիք նստել, դանդաղ խոսել և հաճախակի ժպտալ։ Հաճախակի չէիր ժպտում։ Ժպտում էի ինձ համար հարազատ մարդկանց մոտ, բայց հիմա ավելի հաճախակի եմ ժպտում, որովհետև գիտեմ, որ ժպիտը երբեմն վարակի չէ լինում, իսկ նման հիվանդություններով մենք պարտավոր ենք վարակել մեր հեռուստադիտողներին և հանդիսատեսին, վարհասարակ բոլորին, վարակելուց գոնե ժպիտ պետք է վարել։ Տարիներ առաջ դու ասում էիր, որ քեզ շատերը միշտ ասում են, լիա դու լույս աղջիկ ես, և ես հաստատում եմ, որ դա այդպես է, որովհետև ամեն առավոտյան իսկապես այդ լույսը երևում է էկրանից այն կողմ։ Կարող եմ ասել, որ Աստծո սիրո լույսի այդ ճառագույթը դու ունես քո մեջ։ Շնորհակալ եմ, հետևում ես փաստորեն։ Հետևում եմ, երբեմն, այո, երբեմն։ Իսկ ինչն է քեզ ոգեշնչում, որպեսզի դու քո արվեստով ներկայանաս և տարածես լույս, սեր, որովհետև երբ մարդ չունի անձնական սեր, երջանկություն, շատ դժվար է, հա, վերցնել որևէ ազդակ, դարձնել դա, փոխարինել, փոխակերպել սիրո և տալ հանդիսատեսին։ Նոնա, իմ փոքր տարիքից, երբ ես դարձել եմ գիտակից երեխայի, գիտակից մարդ, մի նախադասություն է, հա, դաջվել սրտիս մեջ, ուղեղիս մեջ, մտքերիս մեջ, որ մինչև հիմա և վստահ եմ, մինչև կյանքիս վերջ դա ինձ ուղեկցելու է, գործն է անմահ, լավ իմացեք։ Այս տարիքից ես միշտ մտածել եմ, որ ես պետք այնպես աշխատեմ, այնպես ապրեմ, այնպեսի աշխատանք թողնեմ, որովհետև ես մահանալու եմ գնամ, իմ հետևորդներն են, որ չլինեն, ինձ հիշող չլինի, ես պետք է թողնեմ մնայուն անմահ գործ, որով ինձ կհիշեն։ Ես միշտ երազել եմ անմահ գործի մասին, դրա համար երևի թե ավելի շատ նվիրված եմ գործին, քան մյուս այլ կարևորությունների։ Համենայն դեպս ինչ-որ չափով մի բան թողել եմ, հա, ես չգիտեմ որտեղ կլինեմ, որ երկրում, ինչ հանգամանքներում, ինչ իրավիճակում կամ երբ կհեռանամ կյանքից, համենայն դեպս ես գիտեմ, որ մարդիկ կարող են համացանցի միջոցով տեսնել իմ դեմքը, լսել իմ ձայնը, հիշեն, որ նման մարդ եղել, համենայն դեպս ես ինձ փորձել եմ անմահացնել, անմահացնել տեսախցիկների շնորհիվ, ես դա կարողացել եմ անել և ուզում եմ դա շարունակական լինի, ոչ միայն տեսախցիկներով կարողանամ անմահանալ, այլ կարողանամ նաև այլ գործի մեջ թողնել հետք, որով իմ անունը, իմ ազգանունը կհիշվի և կշրջանառվի։ Կարծում եմ դրա վառ և լավ օրինակը կլինեն քո սերունդները և դու կանմահանաս նրանց մեջ։ Այո, 4, 5, 3 Դե դու անդադ թվերը փոխում ես, որովհետև մի ժամանակ 3 5 չէր, 2 աղջիկ 1 տղա կարծեմ, հետո հիմա բան չի փոխել, 4-ն էին, հետո աստվածաշնչից ակնարկ եղավ, որ Լիան ունի 6 թե 7 որդին էր, չէ՞, մի խոսքով չեմ կողնորոշում, դրա համար չի լինում և հստակ եղիր, չէ, բայց կողնորոշված եմ, որ ուզում եմ ամուսնությունը լինի, շատ լավ, ուղարկեցիք վերև։ Ամուսնություն այս տարի լինում է, երեխաների քանակն էլ ինչ լինում է թող լինի։ Ես գիտեմ, որ շատ տարիներ առաջ հետաքրքրված ես եղել երգով և հաճախել ես վոկալի դասերի և այս ամենը եկել է դեռ շատ տարիներ առաջ ու նոր չի սկսվել։ Անգամ Բրյուսովում սովորելու տարիներին միշտ մասնակցում էի միջոցառումներին ու ներկայանում էի որպես լավ երգող ուսանողուհի։ Եվ այսօր քո երգը այնքան բարձր հնչեց քո ներսում, որ նաև հասավ մեր ականջներին և ունեցավ իր վերջնական տարբերակը որպես տեսահոլովակ։
կուզեմ նվիրենք, հա, այս վերջին մասը մեր խոսակցության, քո տեսալովակին եւ երկին, եւ խոսենք դրա մասին։ Եվ երբ տեսալովակի պրեմիերան եղավ, դու խոսեցիր եւ ներկայացրեցիր այն, որ գիշերով երկու հոգով գրել եք երգը Եվայի հետ, եւ կարծում եմ մի գիշերում հնարավոր չի գրել մի բանի մասին, ինչը չես ապրել։ Ինչ պատմություն է սա։ Մի փոքր հետ գնամ, հա, վոկալի դասերի հետ կապված։ Հա, ես նշեցի, որ այնպես չստացվի, որ հենց նոր որոշել ես։ Անցնային շրջան եմ ունեցել, ինչու եմ ուզում կիսվել, որտեւ երբևէ չեմ բարձրաձայնել դրա մասին։ Ա բրյուսելյան տարիներից սկսած, երևի թե դեռ ընդունված էլ չէ, ես միշտ սիրել եմ երգել, եւ ինչպես եւ մյուս հայկական ավանդական ընտանիքներում ծնողները փորձում են երեխային, հատկապես աղջկան, այլ մասնագիտության տալ, որ մեծանա, ինչպես ասում են, մարդ դառնա, լուրջ մասնագիտություն ունենա, գնա օֆիս ժամով, ժամով գատուն, եւ նման առօրյային իմ, հա, ապագա կյանք են իմ համար պատկերացնում։ Եվ քանի որ ես գրանցվեցի ուսանողական խորհուրդ, եւ այնտեղ հաճախակի շատ ակտիվ էր մեր ուսանողական խորհուրդը, կազմակերպվում էին համերգային ծրագրեր, նույնիսկ դուետ տարբերակներ երգիչներ երգչուհիների հետ, հայտնի ովքեր հյուր էին գալիս մեզ, եւ մեր ամենատաղանդավոր ուսանողները նրանց հետ երգում էին, ես շատ էի ուզում մասնակցել, եւ որպեսզի ես էլ բարձրանայեմ բեմ երգի, ես պետք է մի քիչ վոկալ պարապեի։ Ինձ օրվա մեջ տալիս են երևի թե 300-400 դրամ, գնալ, հետ գալ, եւ 100 դրամը մնում էր այնտեղ ուտելու կարկանդակ, պիրաշկի։ Այն 100-ն էլ կամ քսերոքսի կամ ուղակի միատել էի պիրաշկի ուտում եւ գալիս էի տուն։ Ես 200-200 դրամ հետ գցելով, այսինքն ես չէի ուտում եւ քսերոքս էլ չէի անում, ձեռագիր գրում էի դասերս եւ հաց չէի ուտում ինստիտուտում։ Բերիվ չէի անում։ 200-200 դրամ հավաքելով շաբաթը մեկ անգամ, եթե ստացվում էր իհարկե գումարային առումով երկու անգամ, մեկ ժամով մտնում էի մանումենտ, վոկալիստի տուն, մի ժամ պարապում էի, այնտեղից նստում էի ավտոբուսը, գնում էի Բրյուսել դասի, որ մաման չի մանա, դասը սավարտում էր, գալիս էի տուն։ Այդպես մի անգամ ինձ բռնացրեցին, որ ես գումարը ուրիշ տեղ եմ ծախսում, որ ես դասերից ուշանում եմ եւ որ ես պարապում եմ, մաման ասեց՝ լավ, դե որ ուզում ես, գնա քո ճանապարհով։ Երկեցի Բրյուսելի ժամանակ կազմակերպվող համերգների, մրցույթներին եւ բանը հաստամ դրա, որ ես մասնակցեցի նաեւ շատ ու շատ հայտնի երկի հետ կապված մրցույթներին։ Անցա 1 փուլ, 2 փուլ, 3-րդ փուլ, եղավ որ 2-րդից էի դուրս գալիս, լինում էր դեպք, երբ ես 3-րդից էի դուրս գալիս, եւ այդպես, քանի որ շատ շփվեցի արվեստի մարդկանց հետ, օրերից մի օր ինձ շեղեցի այն մտքի վրա, որ ես ունեմ հետաքրքիր դիմագծեր, հետաքրքիր էներգետիկա եւ զգացմունքայինություն, որ ես դա կարող եմ օգտագործել դերասանական արվեստում։ Ինչ շեղեցի, ես գնում եմ իմ ճանապարով։ Ես սկսեցի սովորել դերասանական ստուդիա, սիրահարվեցի դերասանի վարպետություն, հա, մասնագիտության վրա, եւ հմտացա, ընդունվեցի ինստիտուտ, գնացի Ռուսաստան վերապատրաստումների եւ դարձել եմ դերասանուհի, բայց իմ մեջ դեռ ապրում է այն փոքրիկ լիուկը, ով միշտ երգում է ամենտեղ՝ տունը, մեքենայի մեջ, փողոցում քայլելիս ինձ հազար անգամ, նույնիսկ Հայաստանում հայերը տեսած կլինեն, հա, ականջակալներով երգելով, ցն շարժուներով ես քայլում եմ, ես սիրում եմ երգել, եւ երբ հարցնում են ինչու որոշեցիք դառնալ երգչուհի, ես չեմ որոշել դառնամ երգչուհի, ես ուղղակի երգում եմ։ Ես երգում եի։ Հա, երգում եմ եւ երգում եմ։ Ես կարողա տարվա մեջ երկու հատ երգ ունենամ, երգեմ, դրանք այն երգերը կլինեն, որոնց երաժշտությունը, հա, հնչել է իմ գլխում եւ մտքերը եկել են իմ սրտին։ Եվ ես դա գրի եմ առել, ձայնագրվել եմ եւ երգում եմ եւ վստահ եմ, որ կլինեն մարդիկ, ովքեր ինձ հետ կկիսեն այդ երաժշտության ոճը, ճաշակը եւ բարերը գուցե համընկնեն նրանց էմոցիաների եւ ապրածի հետ։ Ի վերջո սրանք ապրված զգացմունքների մասին կարելի է ընդհատել։ Կարելի է։ Նոնա, ես ու իմ տատիկը WhatsApp-ով շատ հաճախ ենք շփվում։ Ու ես մամայից ինչքան թաքուն բան կա որ անում էի, տատիկին էի մենակ պատմում, ու WhatsApp-ով կապի մեջ էինք։ Միշտ գրում էր, երբ կգաս տուն, ուր հասար, թռիչքդ ոնց անցավ տուն, որ գաս ես կբերես, նայ մատերը սարքել են բալես ոնց, այսինքն իմ հեռախոսը միշտ ծնգում էր։ Ինքին շատ չէր զանգում, որովհետև գիտեր ես զբաղված եմ, բայց միշտ ծնգում էր։ Իրանից հետո ծնգոցը դադարեց, ինձ համար այդ կապը կորավ, եւ այդ երգը իրականում շատ ուրախ ռիթմերով է գնում։
Եվ մարդիկ դա վերագրում են միայն անձնականին, չնայած դա այո վերագրում են այև վերաբերում են այև անձնական հարաբերությունների, բայց ինձ համար այդ կապը կորավը նաև ուրիշ իմաստ ունի, որ ես ամեն առավոտ սովորույթի համաձայն սպասում եմ, որ տատիկը պետք է ինձ գրի, բացում եմ WhatsApp-ը, նրանից չկա նամակ, չկա նկար, եւ ես էլ որ միտեղ գնում եմ, մի բան տեսնում եմ, կապ սիրուն նկար եմ նկարվում, չեմ կարողանում իրան ուղարկել, ասել՝ տա տես այս շորիկը ինձ սազում է, տես ում հետ եմ այսօր նկարահանման, տես ես թռել եմ Բարսելոնա, գտնվում եմ Սագրադելա Ֆամիլիայի մոտ, չեմ կարողանում այդ կապի դադարումը, նաև ինձ միտք տվեց, ինձ ու Էվային Ոսկանյան, որ անձնականը բերենք նաև այս հարազատ դաշտ եւ երկուսը դարձնենք մեկ։ Ես հիշում եմ հարցազրույցներից մեկում խոսելով այդ WhatsApp-ի կարևորության մասին, հա, ինչքան կարևոր է քեզ համար տատիկից նամակներ ստանալ, դեռ այս շրջանը չի վերջացել, որ դու բացում ես WhatsApp-ը ու տեսնում ես, որ չէ, չկա։ Չես հաղթահարել այդ շրջանը, որ արդեն չբացես WhatsApp-ը։ Չէ, որովհետև մեր նամակագրությունները պահպանվել են, ես սխմում եմ voice-ը, ինքը միշտ դեռ լսում է։ Հա, ինքը միշտ voice-ը անում, իրան հարմար չէր գրել։ Հա։ Voice-ը լսում եմ, իրան ձայնը լսում եմ ու կարծես թե կողքսը։ Մի հատ ձայնի հնչյուն է հերիքա, որ ամբողջ հոգնածությունս, ջղայնությունս, հա, կարոտս, ամեն ինչ ինձ անցնի գնա։ Մի հատ լիան բալաս։ Դա լսում եմ, աշխարհս փոխվում է։ Եվ եթե անդրադառնանք անձնական հարաբերություններին, որոնք ի վերջո բերեցին այս երկրի ծնվելուն, անհասանելի է եւ վերջի լն մեծատառով վերջում լիա ունենք, ես ենթադրում եմ, որ դու դարձար անհասանելի եւ կապը կորավ քո կողմից։ Ոե, չեմ մտածել այդ։ Դու ընդհատեցիր կապը, թե նա։ Որը։ Երկը ինչ որ մեկի նվիրված չի, անկեղծ, արական սերի նվիրված երկ չի բացարձակ։ Ես մի անգամ փորձել եմ նման երկ ունենամ, արական սերի նվիրված, բայց կեսից հետ եմ կանգնել եւ չեմ շարունակել այդ գործը եւ հիմա չեմ էլ փոշմանում, որ չեմ շարունակել։ Այս դեպքում ուղղակի երբ մենք ինչ որ մեկի հետ կապվում ենք, եթե հետո կապը կորում է եւ նրանից նամակ ուզանք չենք ստանում, դրան է վերաբերում զուտ երկը։ Որովհետեւ այդ տեսալովակի եւ երկի բարի մեջ երբեք չհանդիպեցի սեր բարին եւ այդ կապը կարծես թե չէր էլ ասոցացվում սիրո հետ։ Եվ տպավորություն էր որպես հանդիսատես, որ դա չի եղել ճշմարիտ զգացմունք եւ դա ընդհանրը կապ է եղել։ Ես առաջարկում եմ շատ չխորանալ նման թեմաների մեջ, որովհետեւ դրանք տանում են սխալ ուղղվածության եւ վերում են սխալ եզրահանգման։ Դա ուղղակի երկ է եւ ընդհանուր, հա, ինտերնետ սոցարթակային կապի մասին է, որ մենք այնքան ենք կապված, հա, հեռախոսներին, որ հարաբերությունները չափվում են նամակների չափով։ Դու ինձ երկու անգամ գրեցիր, ոչ թե 4 անգամ։ Դու ինձ օրվա մեջ 1 անգամ զանգեցիր։ Դու անթադ օնլայն էիր, բայց իմ նամակը չբացեցիր։ Այսինքն, մեր ամբողջ իրական հարաբերությունները տեղափոխվել են թվային դաշտ։ Հասկացա, բայց այդ խոսակցություններին նպաստում ես ինքդ, որովհետև ունեցար մի գեղեցիկ հոլովակ տղամարդու հետ, որտեղ, հա, աուդիո։ Դա հանուն դիտելության եւ ակտիվության։ Եվ այդ բոլոր խոսակցությունները գալիս են հենց այդ տեղից ու ինձ հետաքրքիր է նաև ինչ արձագանքներ եղան։ Ո՞վ է տեսահոլովակի չէ։ Ես գիտեմ, ո՞վ է տեսահոլովակի։ Ինչ արձագանքներ եղան։ Շատ հետաքրքիր է, որ մեծամասնությունը խորհուրդ են գրել ինձ։ Երևի թե նրանք հասկացել են, որ ես գտնվում եմ նման իրավիճակում, եւ ես ուզում եմ իմ սրտի խոսքը ասել իմ սիրելի մարդուն, բայց վարանում եմ, մտածում եմ ճիշտ է անել առաջի քայլ, թե սպասել նրան քայլուին, բայց դա ինձ էլ է, ինձ համար դա էլ է հաճելի, որովհետեւ զգում եմ, որ մարդիկ սրտացավ են, անհանգստանում են, կիսում են, հա, այդ չակերտավոր իմ ցավը եւ փորձում են խորհրդով ինձ օգտակար լինել։ Ես դրա համար եմ շնորհակալ, որ նայում եք, կարդում եք, գրում եք, փորձում եք, բայց իրական դա իմ հետ կապ չունի, դա իմ երկից մի հատված է, որը ես փորձում էի տարածել, որ տարածվի, ճանաչում ձեռք բերի, դիտելություն ձեռք բերի, որ մարդիկ անհամբեր սպասեն ամբողջական տարբերակին, եւ այդքանը։ Եվ ինչու ոչ, դա նաեւ փոքրիկ մեսեջ էր, որ իրականում պետք է նաեւ քայլերը չհաշվեր։ Ես միշտ ասում եմ, ինչքան ես սիրում, շատ թե քիչ նման բաները գոյություն չունեն։ Սերը ոչ լինում է կշռել,
ոչ լինում է չափել, կամ սիրում ես, կամ չես սիրում, շատ ու քիչ չի լինում։ Հիմա սիրում ես կարոտը։ Ու ոչ մեկին, բացի իմ ընտանիքի։ Ու ոչ մեկին նկատի ունեմ, եթե նկատի ունեմ։ Հասկացա, նկատի ունեմ, անձնական կապ կա, թե ընդհատված է անձնական կապը։ Անձնական կապ չկա, շատ շուտվանից չկա։ Կան այլ կապեր, գործնական կապեր, ընկերական կապեր։ Հասկացա։ Շատ ճիշտ կողմից ես մոտեցել երկին ու տեսալովակին, որովհետև շատ մտածելու տեղիք է տալիս ու շատերին հետաքրքրում է հենց այդ կողմից մոտենալ ու փորփրել անձնական ինչ-որ բաներ գտնել, որոնք գուցե իրականում գոյություն չունեն։ Եվ փորփրում եմ։ Շնորհավորում եմ քեզ երկի ու տեսալովակի արդիվ։ Շնորհակալ եմ շատ նոնը։ Նաև ասել ես մի անգամ, որ ամեն շրջանում նոր թուլություններ կան քո կյանքում և հինը հաղթահարում ես և նորը գալիս է հնին փոխարինելու։ Հիմա ինչ նոր թուլությունների շրջան է քեզ համար չհաղթահարված։ Չհաղթահարված թուլություն։ Հասկանամ, ինչ թուլություններ եմ ունեցել, որ հիմա չեմ հասկանում ինչ թուլություն ունեմ։ Ես հիմա չեմ հասկանում։ Ուրեմն դա երջանկություն է, երբ դու ուղղակի պատասխանը չգիտես։ Հա, երևի թե չունեմ թուլություններ։ Կախումներ, թուլություններ։ Ես քեզ շնորհավորում։ Ես էլ։ Ես հենց նոր հասկացա, ես միջև այդ չէի մտածում հետ գնայինայի կամ իմ ներսը ներթափանցեի, հասկանայի ջրի հատակում ինչ կա։ Սենց բարձրացրեցի վերև, հասկացա, որ չկան թուլություններ։ Շնորհակալ եմ, որ եկար ու զրուցեցինք, կարծում եմ տարբեր զրույց ստացվեց։ Կուզեմ, որ մյուս անգամ հանդիպելուց խոսենք ոչ թե ընդհատված կապերի, այլ ճշմարիտ սիրո մասին, որը քեզ կտանի Պրահա, այնտեղի նարնջագույն արևածագը դիմավորելու։ Օ, այնտեղ շատ սիրուն արևածագ է լինում։ Ահա։ Շնորհակալ եմ շատ։